Արձես եթերումը հինգի մեկ տեսանի լրագրողուիները, Աննա Ղազարյանը և Սայդա Հակոբյանը։ Այսօր մենք կպատմենք, թե ինչպես անցավ մեր մայրենի դասը, թե ինչ գնացինք։ Այսօր մեր հյուր էին եկել ավագ դպրոցի մի խումբ սովորողներ։ Մենք զրուցեցինք նրանց հետ, մեր զրույցի թեման էր հեքիաթը։ Հետո մենք փեյնթով նկարեցինք մեր սիրած կամ չսիրած հեքիաթի մի դրվակ։ Նրանք մեզ հարցեր էին տալիս, նրանց տված առաջին հարցը էր, թե ով որ հեքիաթն է սիրում և որը չի սիրում։ Այնուհետև մենք բաժանվեցինք երեք խմբի և ամեն մի խումբ բեմադրեց իր ընտրած հեքիաթը։ Բեմադրելու ընթացքում մեզ նկարում էին ավագ դպրոցի սովորողները, մեր խումբը բեմադրում էր Քաջնազարը, իսկ ես Քաջնազարի կինն էի, ինձ շատ դուր եկավ մեծերի հետ աշխատելը, ես շատ կցանկանայի, որ մենք միշտ նրանց հետ համագործակցեինք։ Սեդա, իսկ դու ինչ ես կարծում? Իմ կարծիքով առհասարակ լավ չէ աշխատել մեծերի հետ, որովհետև կարող է պատահել, որ մենք չհասկանանք իրար և այդպես չստացվի իրար հետ ընկերանալ, բայց այս անգամ իմ կարծիքով շատ ուրախ և արդյունավետ անցավ մեր օրը մեծերի հետ։ Իսկ հիմա առաջարկում եմ լսել իմ ընկերների հարցազրույցը մեր հյուրերի հետ։ Բարև ձեզ, կներեք, Դավիթ Խալաթյան, ընթերցասերի ակումբից։ Ես Վիկա Մարկոսյանն եմ, էլի ընթերցասերի ակումբից։ Ես Դիաննա Գևորքյանն եմ, էլի ընթերցասերի ակումբից։ Ես Էլֆրես Սահակյան, էլի ընթերցասերի ակումբից։ Ինչ նպատակով եք եկել? Ինչպես արդեն հասկացաք, մենք ընթերցասերի ակումբից ենք ու ձեզ մոտ եկել ենք մի վարպետության դաս, կարելի ասել, սեմինար վարելու համար, որի թեման հեքիաթներն են, ինչպես արդեն տեսեք։ Իսկ ինչ տպավորություն թողնեցին մեր դասարանի երեխաները ձեզ վրա? Շատ հետաքրքիր երեխեք են, ճիշտ եթե ամաչ չամաչեին, ավելի իրանց լավ կճանաչեին։ Մեծ այդքան էլ շատ չէին ամաչկոտները, դրա համար էլ տպավորությունը շատ լավն է։ Իսկ ինչպիսի տպավորություն թողեցին նրանց կարծիքները ձեր վրա? Շատ հետաքրքիր և սուր կարծիքներ ունեին, որոնք մենք չէինք սպասում այս տարիքի երեխաների համար։ Իսկ կարո՞ղ ես տարբերություն ասես մեր դպրոցի ու ավագ դպրոցի տարբերությունը։ Դե քանի որ կրթահամալիրը նույն ծրագիրն է իրականացնում, տարբերությունը ասել մի քիչ դժվար է, ուղղակի ընթացքում ավելի բարձանում է, կարելի ասել, որ ստեղ ավելի հեշտ է ամեն ինչ, օրինակ մեզ երբեք չեն ասի ինչ-որ բան նկարի համար, այդ արդեն տարիքային է, իսկ ընդհանուր ծրագրի տարբերություն կարելի ասել, որ չկա, մթնոլորտի է։ Հուսով եմ կրկին կհանդիպենք, տեսություն։